թարգմանությունը կատարել է կրլեն։ Զգուշ, զգուշ, չկանգնես վրես։ Ինչ? Մի վախեցիր, ես ընդամենը թույն արքայի խնձորեմ, իսկ դու ով ես? Վազգեն։ Ուրախ եմ, Վազգեն, ես ընկել եմ երկնքից, բոցա չէ։ Ընկել ես երկնքից։ Մրկերը հաճախ են ընկնում երկնքից։ Բարլուս տղեկ։ Բարլուս նարինջ, նայ Վազգենը, ասա լավն է։ Բարլուս Վազգեն, ես թույն նարինջն եմ։ Հաճելի է տղեկ։ Վայ, ճարտվեցի։ Ես էլ անբախտ վարունգը։ Հայ ախպեր, լավ ես, չէ, դժվար, ես կմեռնեմ։ Հաջող տղեկ։ Հաջող վարունգ։ Է, չհասցրեցիր Վազգենի տենաս։ Ներող Վազգեն, ես պետք է դրախտ գնամ, հաջող։ Դրախտ չի գնամ։ Վարունգները անիծված են։ Է, տղեկ, ես պիտի քայլեմ։ Հայ, վարունգին հետդ վերց, լավ աղցան կդառնա։ Է, չէ, մերսի։ Դու գիտես, գրաս կգամ համով։ Չես կարա ասես, աչքիս մի տեսակ երևում։ Բարլուս։ Հայանի խի եկար, ոչ մեկին չես դզում։ Ոխ։